Նախագահ Սարգսյանը հայտարարեց, որ դեմ չի ընտրվել վարչապետ, ասաց, որ տևական քննարկումներ են ընթացել կուսակցության ներսում։ Ինչ քննարկումներ են եղել, ի վերջո Սարգսյան այսպեսով կարծես թե հաստատեց, հա, որ լինելու է վարչապետը։ Ես չեմ մասնակցել այդ քննարկումներին, բայց տեսակ Աստված մերցինը լսեց, եմ ինչ եք ուզում։ Էլ չեք ինքնի գադալ կանելու այդ դեպքում։ Էլ ամարտը պարզ ասեց։ Հիմա ես մենք գալիս են երիտասարդներին կրթելու, հա։ Պատրանից լավ բան կա էլ։ Բայց ինչի նախ գնում չէր կրթում, եթե այդքան մտահոգեր էր։ Եվա գործերը խառնել։ Ինչ էր անում։ Զբաղված էր շատ։ Պարոն Սարյան, բայց Նիկոլ Փաշինյանը պայքար է սկսելու նրա վարչապետության դեմ։ Ինչ է հայր պայքար։ Փողոց եւ փորձի խանգարել ժողովուրդ պարապչի փողոց իշխան բարի քարոզը դիպտե տրանսֆերը